ես կիսամերուն էլ, պարոն դասը խոսը։ Ինչ հեղել, աղջիկ ջան։ Էմիլն էր զանգել, ասաց ինչ-որ մեկին հիվանդանոց է հասցնում։ Ում, ինչ է պատահել։ Լեպուն ջան, ինձ կներես լի։ Ինչի համար։ Սրբությունս ինչ է եղել։ Արդեն մեկ անգամ սպանության համար դատվածություն ունես, որը մեզ խանգարում է։ Ոչ մեկի չեմ սպանում։ Ես լավ գիտեմ, ինչի համար ես 10 տարի ազատազրկված եղել։ Դուք ոչ մի բան էլ չգիտեք։ Դու ես ոպին ավտոտակ գցել, արա։ Ինչ ես տենց նայում դեմքիս, պատասխանի։ Այդ տղա, դու այդքան կաս, որ ձերքդ երկարացնում ես, հը՞։ Մոխրոտի երազները, այսօր, Armenia Premium-ի եթերում։